Այս փաստաթուղթը նշանակում է, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի ամբողջականությունը ներառյալ Արցախը։ Ոչ եմ անում կառավարությանը եւ Նիկոլ Փաշինյանն անձամբ չստորագրել ոչ մի փաստաթուղթ միջև ընտրությունները, ինքը ժամանակավոր պաշտոնակատար է, դա իջեցնում է իր լեգիտիմությունը, հարցեր, որոնք ուղղակիորեն կապված են մեր սահմանների հետ, հայ ժողովրդի տարածքների հետ, ուղղակի ինքը իրավունք ունի լուծելու։ Եթե հիմա սահմանազատումը անում ենք, ավտոմատ մենք հրաժարվում ենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցից, այսինքն ավտոմատ մենք ասում ենք Լեռնային Ղարաբաղը մտնում է Ադրբեջանի տարածքում։ Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթությունը բացառապես դարձել է անվտանգության գործոնը։ Ես առաջարկում եմ կառավարությանը, Ռուսաստանը հետ մի փչացնի հարաբերությունները, բայց անցեք այլ երկրների, այլ համակարգերի հետ համագործակցությանը, ավելի առաք, ավելի շտապ։ Այդ пассивությունը ինձ անհասկանալի է։ Տեսեցինք ոչ հայտարարությունները նաև Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Հնդկաստան, Իրան, բայց դրանից ոչինչ ըստերության չփոխվեց, զորքը ինչպես կար, այնպես էլ կանգնած ադրբեջանական զորքասունիքում։ Ինչ են ասում Ֆրանսիայի նախագահ պարոն Մակրոնը, մեծ բարեկամ հայ ժողովրդի։ Ինքը ասում է՝ դիմենք Մակի անվտանգության խորհուրդ։ Մցնեմ ես այդ հարցը Հայաստան կառավարություն։ Մերոնք բան չեն պատասխանում, ասում են շնորհակալություն ու բան չեն պատասխանում։ Ուրեմն ստեղ պետք չի գցել մեղքը ուրիշի վրա, մերն է մեղքը։ Ինչպես կարող ենք բնութագրել մեր երկրի արտաքին քաղաքականությունը այսօր, դա բազմավեկտոր քաղաքականությունն է, կոմպլիմենտար թե իրավիճակային։ Մենք չունենք արտաքին քաղաքականություն։ Բարբերաբար իշխանությունը շոկը թարմացնում են երևի ամենօրյա ռեժիմով։ Ադեկվատ չի իշխանությունը առաջացած վտանգների։ Հայ ժողովրդի տարածքներից մի բան տալը ուրիշին վարչապետի ֆունկցիայի մեջ չի մտնում, падգամավորի ֆունկցիայի մեջ չի մտնում։ Հասկացաք, բոլորը պետք է հասկանան, նախարարը, այո, դա լուրջ պաշտոն է, բայց ինքը չի կարող ինչ ուզենա անի, արդենք փողոցում մեկին ծեցի, իրանք չունի։ Այդ լիազորությունները ուժեղ են, բայց օրենքի շրջանակներով։ Նոյեմբերին մենք տեսանք, որ որքան էլ չունի, բայց հայտարարվեց, որ արդեն ստորագրել է։ Եվ հիմա որևէ երաշխիք չկա, որ առավոտյան չեն կարտնանա եւ չի պարզի, որ գիշերը այս փաստաթուղթը ստորագրվել է։ Նու ես հույսով եմ, որ այս անգամ ոչ մի բան անսպասելի չի լինի, սյուրպրիզներ չեն լինի, չեն ստորագրվի ոչ մի բան առանց ժողովրդի հետ քննարկելու։